Այլ թեմաների մասին հայ բարեգործական ընդհանուր միության հայկական վիրտուալ համալսարանը, որն ավելի քան 3000 ուսանող ունի, հայոց լեզվի, մշակույթի և պատմության 7 լեզվով մատուցվող հիմնարար գիտելիքներ է առաջարկում։ Այս ծրագրով ոչ միայն կրթական, այլև ռազմավարական խնդիր է լուծվում, ներկայացվում է հայկական ինքնությունը, ասում է համալսարանի հիմնադիր և նախագահ Երվանդ Զորյանը։ Առցանց ուսուցման շնորհիվ ուսանողն ինքն է տնօրինում իր ժամանակը, նաև հնարավորություն է ստանում առցանց ուսուցչի և գործընկերների հետ դեմ առ դեմ հաղորդակցվել։ Ոչ միայն ուսանողների, այլև լայն շրջանակների համար համալսարանը թողարկել է հայկական լեռնաշխարհ էլեկտրոնային մուլտիմեդիա գիրքը, որը կարելի է ընթերցել, նաև լսել 7 լեզվով, մոբայլ սարքերով և համակարգիչներով։ Սա էլեկտրոնային նորարարական շարքի առաջին գիրքն է, իդեպ դրանք անվճար են լինելու։ Փորձենք մեր հայկական գիծերով, հայկական մշակույթը, պատմությունը նոր ձևով ծանոթացնել։ Ուրեմն, ետ կներկայացնենք տեխնոլոգիայի ամենաարդիական ձևերով և ընթերցողին հաճելի միջոցներով։ Մի տեսնական քիչ-վերջ նկարներ, վիդեոներ, պանորամաներ, երեք հեռավորությամբ տարբեր ներկայացումներ, ցայնի լավագույն ձևով ներկայացված բացատրված դինամիկ քարտեզներ։ Էլեկտրոնային գրքի և ընդհանրապես հայկական վիրտուալ համալսարանի մասին առավել մանրամասն զրուցելու համար տաղավարում հյուրընկալել ենք համալսարանի հիմնադիր և նախագահ Երվանդ Զորյանին, բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար և նաև շնորհավորում եմ գրքի թողարկման առիթով։ Մի փոքր կմանրամասնեք ինչ է իրենից ներկայացնում գիրքը և ինչպես կարելի է այն ձեռք բերել և ներկայացնել ընդհանրապես լայն շրջանակներին։ Շատ լավ։ Ինչպես վիրտուալ համալսարանը արդեն 4 տարի է վեր գործի է, մուլտիմեդիա Cevov ներկայացնելու մասնակցությունը ցեղսկեց Cevov-ը եւ թեև մինչեւ հիմա գետնանացած ենք մեր ուսանողներուն վրա միայն որոնք իչպես էսի 3000-ն ավելի են այսօր բայց գալի անցնել ավելի ընդհանուր հանրության ընթերցողին ընդհանրապես եւ մուլտիմեդիա Cevov գրքին ներկայացնել մեր հայկական կարևոր նյութերը անինչ որ հայկական քարակտերը կփնորոշի անինչ որ մեր մշակույթը մեր ժառանգությունը գնշի Ուրեմն քիրքերու շարքն է որ գսկսենք եւ այսօր առաջինն է որ հայտարարեցինք այս առաջինը հայկական լեռնաշխարհի մասին է հայկական բարձավանդակի մասին է քանի որ մեր հիմքը հնգեգուկա ուզեցինք առաջին քիրքը անոր հատկացված է որում մեջ կներկայացվին մեր երկրին 4000 բադմուչյան բադմուչյունը ցենքսեվոմա աշխարհակրությունը փնությունը եւ այլն եւ գվեշանա An bedüçünlerov var işgazen ays horin vara, yev meriyegu aysova hana bedüçünlere. Ելա Հայաստանի, ելա Ղարաբաղի։ Սա առաջինն է, բայց գիտեմ, որ նաև առաջիկայում այլ գրքեր են թողարկվելու, ինչ թեմաներով են լինելու եւ հաջորդը առաջիկա գիրքը։ Չենք տակավին հայտարարած ճիշտ հաջորդը ինչ է, բայց շարքը, որը հերթական գերբով ամեն երամսյակ մեկ գիրք ունենանք, հաջորդները պիտի ելան երաժշտության, ջադաբեդության, քեղարվեստի, turizmi, դնդեսության գրանք եւ այլն։ Ուրեմն լայն ամեն ինչ ինչ որ վերաբերում է Հայաստանին եւ հայ ժողովրդին։ Այո, ճիշտ այդպես։ Իսկ կարծում եք հետաքրքրություն կառաջանա օտար ուսանողների կամ օտար երիտասարդների մոտ այս գիրքը ուսումնասիրել, թեկուզ էլեկտրոնային կամ լսելու տարբերակով ծանոթանալ հայոց պատմության եւ ընդհանրապես հայությանը վերաբերող այս գրքերին։ Գազնվոր, այո, գազնվոր։ Ինչպես որ մենք հետաքրքրված ենք ուրիշ ասքերով, ուրիշ ասքերով մեզ մոտ հետաքրքրված են։ Հատկապես եթե հետաքրական քերեցիկ մաչելի ծևով ներկայացնենք եւ նոր ծևով լադիա։ Անոնայով մենք ամենաարդիական տեխնոլոգիան որոշեցինք զադել այս բարակային, լան անոնք մոբայլ կոզի սարքերով, լան համագարկիչով, ամենան նոր ծևերով կներկայացնենք բովանդակությունը եւ այդ գաբիդի հրաբուր է երիտասարդը որ հայալ չէ նույնադեն։ Վիրտուալ համալսարանն ինքնին նորություն էր, հիմա այլ նորությունների շարք այսպիսով ուրիշ ինչ ծրագրեր ունի վիրտուալ համալսարանը, որոնք նորարարական տեխնոլոգիաների միջոցով են իրականացվելու կամ ընդհանրապես։ Ուրեմն ինչպես տեսակ ուսանողներու մասը արդեն ըրաձեին կշարունակենք հոն նորությունը հետևյալն է որ մինչև հիմա մենք անհատ ուսանողներու վրա գետնանայինք անհատ ուսանողներ որոնք իրենց դուներուն քրատաներու մեջ կգնան հետևին հիմա տեսանք օպավական թիվով դարբեր համայնքներ որ ոչ այլ կսպասեինք կմոտենան մեզի ստանալու համար նույն տասնտացքները բայց տասանային կամ խմբային մթնոլորտներու մեջ ուրեմն հիբրիդ գոչենք այս հիբրիդը խառնուրդն է տասական խումբով հավաքված եւ մոդեռն այսպարակային on-line էլեկտրոնիկ ծովներգայացվելիքի խառնուրդը Այստասանները կնվին զանազան դեղեր, այս Սիրամսիա գարտենգս կսինքոր, Սոֆիայի մեջ, Սիդնիի մեջ, Մոնտրեալի մեջ, շատ համայնքներու մեջ գավելցնենք։ Այս մեզի ինչ արիտք ուտա։ Արիտք ուտա, որ ոչ թե միայն դեղեցությունը փոխանցենք, գրթություն տանք, այլ գաբեր հաստատենք։ Գաբեր հաստատենք դարբեր քաղաքներու միջև, դարբեր համայնքներու միջև, դարբեր անհատներու միջև, հայեր, որոնք աշխարհի 4 կողմ սփռված են շփախտապար, բայց այսօր on-line գյանքը մեզի արիտ ու դավոր գաբենք իրար։ Դուք նշեցիք, որ գալիս են առաջարկներ համայնքներից, որոնցից որ չէիք սպասում։ Մասնավորապես կնշեք, որ համայնքների մասին է խոսքը, որոնք որ շատ ավելի կտրված էին միգուցե Հայաստանից կամ հայկական որևէ համասամգրթություն ստանալուց։ Օրինակ, վերջերս կգործեինք Չիլիի հետ։ Սանտիագո դի Չիլիի համայնքը փոքր համայնք մնե, որ գտնվի երկար տարիների վեր 4-րդ են հիմա արդեն, մոդենը կոզակցի մեր հետ, որպեսզի մեր ունեցածը լա իրենց ռեսուրսը, իրենց արիթը, որպեսզի ներկայացնեն հայկական գիտությունները հաջորդ սերունդին։ Վերջերս Չինաստանի մեջ, հատկապես Հոնկոնգի մեջ, առաջին անգամ լալով հայկական գետրոնիում բացում եղավ։ Ես այն ներկայի Հոնկոնգի մեջ չինահայ քաուտներ։ Հոնկոնգի քաուտը որդեգրեց virtual համալսարանը, որպես իրենց գրթական հաստատությունը։ Եվ հոմանուկները կողքովի հավաքվելով հայերեն սկսան սորվել virtual համալսարանի միջոցով Հոնկոնգի մեջ։ Սոնք երկու բզդիգ օրինակներ են։ Շատ լավ, իսկ ծրագրի արդյունավետության մասին արդեն որոշակի պատկերացումներ, վերլուծություններ, տվյալներ ունեք։ Այո, տվյալները շատ մոդեն գհետևինք դեսնալու համար, թե ինչպես ուսանողները գհարաճանեն ստացիոն մեջ, ուր պետք է ավելի շեշտ տնենք, որ բարակային դժվարություններ ունենան։ Եվ իմ անոր համար արդեն սկսանք երկրորդ վերսիան պատրաստել հայրենի լեզվի դասընթացներուն, առնելով մեր փորձը նախկին շրջանին, դեսնալով թե ուր պետք է որոշ բաներ ավելցնենք կամ բացեցնենք եւ ավելի հաճելի դասնել, ավելի սահուն դասնել ուսանողի համար։ Պետք ունենք այդ ինելու, որովհետեւ միշտ բարելավման մեջ ենք։ Նույն ժամանակալ նոր մեդիայի միջոցներ կան, ինչեւ հիմա մեր դասերը համագործակցություններով վրա են։ Հիմա դեսնանք, որ ուսանող միայն համագործակցով չէ, որ բիզովի, տաբլետներով բիզովի, ուրեմն հիմա տաբլետներով էլ սկսանք նույն աշխատանքը դանել։ Իսկ ուրիշ նորարարությունը, որ մտցուցինք ասկե 2 ամիս, 3 ամիս առաջ էր, անալ մեր հայկական շախմատը դասավանդել։ Ուրեմն հայկական ծևով պատրաստված, մեր շախմատի ակադեմիայի մեջ պատրաստված, ինչպես գիտեք Հայաստանի մեջ արդեն բարդատիր է մանուկներուն համար շախմատի դասընթացներ առնելը։ Բայց աշխարհի մեջ այլուր չէ, եւ շատ հայ մանուկներ եւ դասատներ կան, որոնք ուզեն սովորել, ուզեն գնալ մանավանդ հայկական մեթոդիկայով։ Այդիկա ուրեմն մենք կցանք ցերցկել մեր աս լավ կոզակցությամբ, Բան Լուփուտյանին հետ եւ իրեն թիմին հետ, եւ այսօր արդեն առաջին դասընթացը արդարացած ենք, փորձի մեջ է, եւ երկրորդին վրա աշխատենք հիմա։ Շատ լավ, հաջողություն եմ ցանկանում այդ գործում։ Նման արցանց ուսուցումը ընդհանրապես Հայաստանի համար նորություն է մասնագետների առումով, բնականաբար տարիներ առաջ շատ ավելի դժվար էր նման բան պատկերացնել։ Հիմա ինչ զարգացումներ են եղել, կարողանում եք նաեւ արդեն համալսարանում սովորած ուսանողները կարողանում են իրենք էլ ուսուցչի դերը արդեն ստանձնել։ Թե դեռ վաղ է այդ մասին խոսել։ Չէ, գալի է, բայց բազասություն գուզե։ Գիտեք, մանկավարժությունը pedagogic-ին աս ջրի մեջ հադուկ է։ Ուրեմն հակին դասընթացներ կան, բազասություն կա միջազգային առումով, ուր ուսուցիչը կամ դասախոսը մասնավորապես պետք է պատրաստվի, որ առցանց ուսման գնա ծառայել։ Ինչու՞ քանի որ ուսանողին համբերությունը, ուսանողին հաղորդակցությունը եւ այլն դարբեր են, երբ որ անհատ մնե մինագը իր կոմպյուտերին դիմաց աշխատի, քան դասանի մեջ լա եւ ուրիշներու հետ լա։ Ուրեմն անոր համար պետք է լավ պատասխանություն։ Մեր բարակային virtual համալսարանի մեջ հadouk 6 ամսվա պատասխանություն գնենք մեր ուսուցիչներուն, որոնք պիտի արտասավանդությունները գդարեն ուսանողներուն։ Այդ 6 ամսվա պատասխանության ընթացքին գտնան բոլոր այս միջոցները, կանոնիկները եւ ինչպես քիչացիկ դարբեր լեզուներով գփոխանցեն դասները։ Աշխարհում սփռված ունենք հայկական համայնքներ, որտեղ երիտասարդ սերունդը հանդկապես հայերեն չգիտի։ Նրանք հայերեն սովորելու ցանկություն հայտնում են, շատ են նման երիտասարդները։ Էն շիլակ։ Կոնե մեր դեսածները են, քանի որ անոնք որ մեր համասարան գուքան, արդեն ծևով ոչ միայն հետաքրքրություն ունին, այլ դիսցիպլին ունին։ Գուզեն տասնյուն մեջ լալ երամսիակ, մա երկու երամսիակ, երեք տասեր առնել։ Ուրեմն գա ակտիվը։ Բայց ակտիվը գտնա ավելին լալ։ Ավելի լալ մեր բոլորին աշխատանքով դիլամ։ Այսպիսի ռեսուրս մկոյություն ունի, պետք է գնանք մենք այս դարաձել, շատերու դերեկացնել շատերը։ Ինչ որ աշխատանք արդեն տանում եք այդ ուղղությամբ։ Այո, այո, գործեք տանել շատ մկաուտներում եք գլանք ես անցյալշաբաթ հոս չգած Դանմարկեի Կոպենհագենի քաուտին հետ հանդիպեցա, դա փերգազմագերությունների հետ եւ իրենք ճունին հայկական դպրոցոն եւ քաղաքապարաներ որ գտնան օգտագործել այս մեր ունեցած նոր միջոցները։ Իսկ այս ընթացքում համասարանի ուսանողների շրջանում հետաքրքրություն եղել է Հայաստան այցելելու շատ են երիտասարդները, որոնք որ Հայաստանում հայրենիքում ընդհանրապես չեն եղել։ Գանտի վեր որոնք չեն եղած, բայց շատերու սովելուն բաժարը Հայաստան կալն է ասել։ Ուրեմն Հայաստանը եւ հայրեն սովիլ, Հայաստան եւ հայ լեզուն իրար հետ հսկա գաբ ունի։ Եվ անոնք որ արդեն գուզեն Հայաստան կան, սկիզբեն երկու երեք երամսյա առաջ կսկսին սովորել, որ երբ խոսքան գնան հայրեն խոսիլ Հայաստանի մեջ։